Երևանի ժամանակով զրուցաշարն է Factor TV-ի եթերում, բարձրացնում մեր զրուցակիցը այսօր երաժիշտ Երկան Եղիշե Պետրոսյանն է։ Ողջույն, պարոն Պետրոսյան։ Ողջույն։ Պարոն Պետրոսյան, 3 մայիսի 28-ին մենք նշում ենք Հայաստանի առաջին հանրապետության օրը, եւ 104 տարի անց փաստացի մենք ունենք պետականությունը պահելու խնդիր այսօր։ Սարդարապատի, Բաշապարանի, Ղարաքիլիսայի այս հերոսամարտերի նման հաղթանակների կարիք այսօր մենք ունենք օթու ջրի նման։ Ով է այսօր մեր այդ հաղթանակի երաշխավորը։ Որն է այդ հաղթանակի գրավականը։ Պետականությունը պահելու երաշխավորը ով է։ Զուտ պահելով հարցի լուծվի։ Հաստորեն մենք մսխել ենք բոլոր այն դրական հիմքերը, այն կարևորագույն հիմքերը, որոնց վրա մենք պետք է քարքարի վրա դնելով զարգացնեինք երկիրը, ամրացնեինք երկիրը եւ ժողովրդի մոտ էլ նստեցնեինք նրա հոգեբանության մեջ անկախության կարևորության գաղափարը։ Ցավոք սրտի անկախությունը ասած խոսքի, դատարկ խոսքի մակարդակով մեզ մոտ ընկալվում, էլ չեմ ասում, որ այն աստիճանի մենք վտանգեցինք մեր երկիրը, Արցախը կտոր-կտոր եղավ, Հայաստանը լուրջ վտանգի առաջ է կանգնած, եւ կարծես թե դա էլ չի ամբողջական կերպով գիտակցվում։ Եվ ունենք ամենավատը, որ ունենք այսօր, բսկտված հասարակություն ունենք, բսկտված իրար ատող, ասես իրար չհանդուրժող հասարակություն ունենք, եւ գիտեք, իմոտ այնպիսի տպավորություն է, որ հարցակվում են գիենաները, երբ որ հարցակվում են արդեն ուժասպառ եղած կենթանու վրա, եւ ինչպիսի դաժանությամբ են նրանք նրան բսկտում։ Այ Հայաստանը հիմա Ղարաբաղն էլ հետը, Արցախն էլ հետը նույն կարգավիճակում է։ Եվ եթե մենք խելք չհավաքենք եւ կամք չցուցադրենք եւ սեղան շուրջ չտանք, այսպես ասեմ, հա, մեր բանը բուրդ է։ Իսկ ինչպես մեր ժողովրդին հիշեցնել, որ ինքը հաղթանակող ժողովուրդ է եւ որևէ դեպքում ընկճվելու իրավունք չունի։ Նախ պետք է այդ հաղթանակները ճիշտ մատուցվեր ժողովրդին եւ բացատրվեր, թե որտեղ են մեր այն խութերը, ստորգետնի այն ստորջերի այն խութերը, որ մեր նավարկությանը խանգարում են։ Այդպիսի մի շատ կարևորագույն խութ մեր պատմության մեջ ռուս-թուրքական սիրախաղն է եւ փոխադարձ նվիրվածություն է, որը մեր տունը անընդհատ քանդում է, եւ այս վերջի արդյունքներն են մենք արձանագրեցինք հենց այդ փոխադարձ նվիրվածության եւ փոխադարձ այսպես ասած սիրո արդյունքում։ Մենք մինչև այս թակարդից դուրս չգանք, այս երկընտրանքից դուրս չգանք, մենք ոչ մի շանս չունենք։ Մենք պետք է մերժենք եւ Ռուսաստանը, եւ Թուրքիան։ Պարոն Պետրոսյան, մենք այս 1 տարվա ընթացքում կարողացանք, այսպես ասած, շոշափել պետականության զգացումը եւ դիտակցել դրա էությունը։ Ով պատկերացում ուներ, իհարկե ավելի խորացված սկսեց գիտակցել, ով չուներ պատկերացում, այդպես էլ մինչև այժմ չուներ։ Դա ցույց է տալիս մեր հասարակության վարքը, մեր հասարակության դրսևորումները։ Դե հիմա կոնկրետ այս պահին մենք ինչ ունենք։ Ունենք շատ լուրջ վտանգ, ընդ որում ռազմական վտանգ ունենք, ունենք վախեցած հասարակություն, որ ադրբեջանական զինվորին պատկերացնում են, չգիտեմ, մարսկոյ կոճիկ թե ինչ, այսինքն սա ներարկվեց մեր մեջ, որ նրանք օհոհո ես իմ ինչ են, այդպես չի, մեր տղաները անձնազոհաբար կռվեցին, բայց
նրանց մարտի տանողները դավաճանեցին այդ զինվորներին, թողներեն ինձ այն հրամանատարները, որոնք անզդուրած կռվել են եւ նրանց չի վերաբերում իմ խոսքը, բայց մենք ականատեսը եղանք, այսպես ասած, անիշխան, անկազմակերպ մի պատերազմի մասնակցության դրվագի, հա, որը տևեց 44 օր եւ արձանագրեցինք այս աղետալի արդյունքները, չունենալով քաղաքական կամք, չունենալով զինվորական կամք, ես ի նկատի ունեմ հրամանատարության եւ իշխանության դրսեւորումները, հա, եւ արձանագրեցինք սա։ Նույն այս իրավիճակում կարող էր լրիվ այլ արդյունք գրանցվեր, հա, այլ պատկեր լիներ, եթե կազմակերպվեր ճիշտ, եթե գիտակցվեր, որ այդ պատերազմը հետամուտ է լինում մեզ, մոտենում է, իսկ որ մոտենում էր, բոլորն էին ահազանգում, ես չեմ հասկանում ինչի վրա էին հույսները դրել։ Վերադառնալով պետականության թեմային, պարոն Պետրոսյան, մենք գիտակցեցինք, մենք ինչ ունենք։ Մենք կարողացանք դրա էությունը այս տարիների ընթացքում հասկանալ եւ պահպանել ու փայփայել այդ պետականությունը։ Աննա ջան, այդ մենք շատ բազմաշերտ, շատ բազմաշերտ է։ Ով հասկանում էր, հասկացավ, ով չէր հասկանում, չէլ հասկանա նաեւ վաղը։ Որովհետեւ բուծվել է հասարակություն, նյութապաշտ, այսպես ասած, անպատասխանատու, հա, այս բոլորը պետության համար կարևորագույն բաներ են։ Եթե իշխանավորը անպատասխանատու է կամ զինվորականը անպատասխանատու է եւ պատասխանատվություն չի կրում անգամ իր կատարած հանցագործությունների համար, բնականաբար այսպես էլ կշարունակվի։ Մենք չենք պատժում մեր դավաճաններին, ցավոք սրտի չենք պատժում։ Դավաճանները պետք է իմանան, թե իրանց վերջը ինչ է, իսկ նրանք հանգիստ ֆրֆռում են մեր մեջ։ Հասկանում եք, ֆրֆռում են, արարում են, փող են վաստակում, փող են շփնում, ծփնում ես կոմ են կոմ, շարժումներ են, այսպես ասած, գեներացնում, հա։ Բայց արդյունքներ սա պետք է լինի։ Եթե երեխային դու չդաստիարակես, նա ի՞նչ է դառնալու։ Նույնն էլ հասարակությունը։ Մենք դասեր քաղել չգիտենք։ Եթե նայենք պատմության կրկնություններով, այդպես է ստացվում։ Ես ասում եմ, մենքը շատ տարբեր է։ Ինչ որ մի փոքրիկ տոկոս իհարկե ամեն դասն էլ է քաղում, աղաղակում էլ է, չգիտեմ, ինքնահրկիզվում էլ է, զոհաբերվում էլ է, մնացածը չեն անկալում, բայց սա պետության խնդիրն է, իսկ պետության ղեկին եղել են միշտ ոչ հայանպաստ իշխանություններ, այսինքն եղել են իշխանություններ, որոնք ծառայել են բոլորին բացի իրենց երկրից, իրենց շահին եւ բնականաբար տարբեր մետրոպոլիաների, եւ արդյունքը սա է։ Ինչ է պետք, որպեսզի մենք այդ պետականության զգացումով ապրենք, քաղաքացի լինելը գիտակցենք։ Նախ ասեմ, նախ պետք է անպայման իշխանության բերել ազգային ուժերի, իրականում ազգային ուժերի, ոչ թե ֆեյք ուժերի, ոչ թե այդ մանտրաները կրկնող, բայց բովանդակությամբ, բովանդակությունից զուրկ մարդկանց, այլ բովանդակությունը հասկացող եւ պետականության շահը գիտակցող, ազգի ապագան, ապագայի համար տեսլական պատկերացնող եւ կառուցող ուժեր են պետք, որպեսզի մենք կարողանանք այս արդեն սա շատ ավելի ծանր վիճակ է, քան ունեինք, ասենք, մի 5 տարի առաջ կամ 10 տարի առաջ։ Սա արդեն խայտարակ վիճակ է։ Արդեն կարմիր գծին շատ մոտ ենք։ Պետք է անպայման իշխանապողություն լինի, բայց ոչ այս 5-րդ Շարասյան դեմքով, հասկանում եք։ Մեզ հերթական Կրեմլա հպատակ իշխանություն պետք չի, մեզ պետք է իրականում ազգային իշխանություն, որը
քաշ գիտակցումը ինչ է, ինչոց է, գիտի թշնամին որտեղ է, գիտի բարեկամը որտեղ փնտրի, հա, ինչ անի, ինչ չանի, ինչ կարելի է, ինչ չի կարելի, եւ երկիրը հավաքի ձեռքը, սա է մեր փրկությունը։ Պարոն Պետրոսյան, երբ Ալեքսանդր Միասնիկյանը եկավ Հայաստան, նա նամակ գրեց արտերկրում բնակվող բոլոր արվեստագետներին եւ նշեց, որ եթե դուք չգաք Հայաստան, իմ այստեղ մնալը ոչինչ չի տա։ Այսօր մենք ունենք այնպիսի պետական այրեր, որոնք դիտակցում են արվեստի գործիչների հոգևոր արժեքների այդ կարևորությունը։ Պետական այրը, հենց ասում եք, ամեն ինչ արդեն փչանում է։ Չունենք պետական այրեր այդպիսի, որովհետև այդ գործողությունը անողը չկա։ Այսինքն պետական այրերի մեջ փնտրելը մոռացանք։ Իսկ այդպիսի այրեր իհարկե կան, եւ շատ են։ Շատ են։ Խելացի, սրտացավ, պատրաստական, պատասխանատու, հա, գիտելիք, գիտելիքա հեն, այդպիսի մարդիկ շատ կան, բայց ցավոք նրանք երբեք իշխանության չեն կարող գան, չեն կարողանում։ Այստեղ հարց է ցակում, իսկ կան այնպիսի արվեստագետներ այսօր, որոնք պատրաստ են արտերկրի իրենց տակուկ անկյունները թողնել եւ գալ Հայաստան այս ծանր վիճակում, ինչպես դա եղավ մոտավորապես 1 դար առաջ։ Իհարկե, իհարկե, իհարկե կլնեն, ես չեմ կասկածում։ Իմ շփումները ցույց են տալի, որ շատերը կան, եւ շատերը պատրաստ էին 18 թվականի այս псևդո հեղափոխության արդյունքում, շատերը պատրաստակամ էին ամեն ինչ անեն երկրի համար։ Այդպիսի մի պահ էլ եղավ 88-ից հետո, 88-ից հետո եղավ, բայց ինչպես այն ժամանակ մսխվեց այդ էներգիան, այդ համահայկական իրականում, համահայկական այդ կառուցողական էներգիան, այնպես էլ 18 թվականին մսխվեց Նիկոլ Փաշինյանի ամենամեծ մեղքը, հենց դա է, որ նա դավաճանեց այն շարժմանը, որը ժողովրդին դուրս էր բերել փողոց։ Ժողովրդը դուրս չէր եկել զուտ Սերժ Սարգսյան հերացնելու համար, նա համակարգ էր ուզում փոխել։ Եվ տեսեք, եթե այդ ճանապարհը շարունակվեր, այսօր մենք այս պատերազմի արդյունքը չենք ունենա, պատերազմել չեր լինի, հասկանում եք, չեր լինի, որովհետև այդ 4 տարին բավարար էր, որպեսզի մենք այնպիսի մի վիճակի գայինք եւ համաշխարային ուշադրության կենտրոնում լինելու առումով, հա, ինչպես այսօր Ուկրաինան է, աշխարը կանգնած էր մեր կողքին, սա մսխվեց, Կրեմլի պատերի տակ այնքան սողացին, որ աշխարը երես թեքեց, վերջ։ Այ դուք ասում եք, որ հեղափոխական էներգիան մսխվեց, այսօր մենք ինչ էներգիայի մեջ ենք ապրում։ Այսօր էլ կա հեղափոխական էներգիա, կա, բայց բավարար չի, սրանք հերթական իշխանապողությունն են ուզում, իսկ ժողովուրդը իշխանապողության համար արդեն դուրս չի գա, որովհետև ապացուցվում է, որ ընդամենը իշխանապողությունը ոչինչ չի փոխում երկրում, պետք է համակարգային փոփոխություն, համակարգային փոփոխություն, ինչը չարվեց 18 թվականին, ես կոսմետիկ բաները չեն կարող արդյունք տային, հասկանում եք, սենց կոսմետիկ բաներ կարող են իրենց թույլ տալ այն երկրները, որոնք ապահովագրված են, չունեն 4 կողմից թշնամիներ, հա, որոնք չունեն Արցախի հարց եւ այն, կարող են կոսմետիկ, թեթև, երկար տարիների կամ մեծ էվոլյուցիոն ճանապարհ հերավորության նայելով կազմակերպեն իրենց։ Մենք այդպիսի իրավունք չունենք եւ հիմա առավել եւս չունենք, բայց շարունակվում է նույն ընթացքը եւ այս ուժերի փողոցում լինելը օգնում է, որ սա մնա իշխանության։ Հասկանում եք, թվում է, թե գնում են նրան, բայց չէ, մնում է իշխանության, որտեղ նրանց դեմքով ժողովուրդը չի տեսնում փոփոխություն։ Անհնազանդության այս ցույցերի ֆոնին առավել ընդգծվեց նախկինների, ներկաների կողմնակիցներ, պիտակները, շատ ավելի շահարկվեցին դրանք։ Այսօր կարծես թե մենք առավել քան երբևէ պառակտված ենք, ուրեմն ինչ անել այս ֆոնին, որը պետք է լինի մեր անելիքը այս երկպառակության ֆոնին։
Իմ կարծիքով այս իշխանությունները պետք է հեռացվեն։ Նախկինները պետք է հեռացվեն ընդհանրապես։ Նրանք պետք է դաշտը ազատեն։ Միայն այդ պարագայում հնարավոր կլինի ինչ-որ մի բան ձեռնարկել և կազմակերպել, այո։ Իհայտ կան։ Նրանք ցույց են տվել իրենց սնանկությունը և ապա պետականակ շինությունը, ապա շնորհությունը, այսպես ասենք։ Սրանք էլ ցույց տվեցին դա և իրար արժանի են։ Հասկանում եք, իրար արժանի են, բայց ոչ մեր երկրի ղեկին, ոչ թե մեր ժողովրդին պարակտելու։ Այս իշխանապողությունը կլիներ, եթե նոյեմբերի 9-ից հետո 17 պլյուսը դուրս չգար փողոց։ Իշխանապողությունը կլիներ շատ հեշտ։ Նրանք դուրս եկան փողոց և խնդրեմ, ունենք արդյունք։ Անգամ ընտրությունները ցույց տվեցին, որ սրանց դեմքը նայելով ընտրում են սա որպես չարյած փոքրագույն, հա՞։ Իսկ մեզ դա չի հետարքիր։ Մեզ հետարքիր է ոչ թե չարյած, ինչ որ ուժերի ուղղությամբ կառուցողական, բարյաց, հա՞, պետական, պետականաստեղծ ուժերի կողմը նայել, որոնց ձայնը չի լսվում, կամ շատ փոքր շրջանակներում է լսվում, կա մեդիական լուրջ շրջափակում ընդհանրապես բոլոր առողջ ուժերի նկատմամբ։ Պարոն Պետրոսյան, անպայման ուզում եմ խոսենք նաև այս բևեռվածությունից հասարակության։ Դա մեզ ուր է տանում ընդհանրապես։ Մի շատ խելացի զինվորական կար Կլաուզևից, նա ասում էր, որ հենց այսպիսի իրավիճակում, եթե ուզում ես մի երկրի պարտության մատնես կամ քայքայես, հենց այսպիսի հասարակության պետք է ձգտես, որ հասարակությունը լինի այդպիսին, փոխադարձ անվստահությամբ, իր ուժերին չհավատացող, ոչ մեկի խոսքին չհավատացող, հա, իրար նկատմամբ լարված, ամբովանդակ եւ ապելության խոսք։ Այո, ոչինչ պետք չի անել, այդ երկիրը արդեն հանձնված է, ոչինչ պետք չի անել, հասկանում եք, մենք այդ վիճակում ենք, 18 թիվը կոնսոլիդացիայի, այդ հրեղենության, հասկանում եք, վիճակի պահներ, և մենք սարեր շուրջ կտայինք, այս դավաճանությունը, հենց է 18 թվականի կարգախոսների, բովանդակության և ժողովրդի փողոց դուրս գալու պատճառները, հա, նրա, այսպես ասած, մտածմունքները կյանքի չկոչելու, դավաճանելու այդ հեղափոխական շարժմանը, եղա մեր տունը քանդեց։ Որն է ելքը, վերջին հարցն է իմ։ Հիմա տեսեք, Ֆրանսիայի հրապարակում այնքան պարկեշտ մարդ կա, որ այսպես զզված է այս իշխանություններից, հույսա փնտրում և ընտեղ է գտել, հասկանում եք, այդ մարդիկ ինչ մեղք ունեն, նրանք գիտակցում են, որ փոփոխություն է պետք, հասկանում եք, այս մյուս մասն է վախենում է, որ նրանք կան էլի գնալու ենք հետ, մի մասը քաշում է Սովետ Միություն, սովետականը, Ռուսաստանը, այսպես ասած, խեղճանում է, հա, լուրջ պրոբլեմների առաջ է կանգնած տնտեսական, սրանք քաշում են այնտեղ, հասկանում, Արցախի իր համար ինչ-որ ապուշ-ապուշ որոշումներ ընդունում, հասկանում եք, գժանոց է դարձել, գժանոց է, ու այս հասարակության մեջ հեղինակություններ չեն թողել, որովհետև մեկը հանգարց, սա արդեն կայսերական մտածելակերպն է, հանգարց են ցորենի դաշտում մի հասկ վերևա դուրս գալի, անպայման պետք է կտրեն, որ բոլորը լինեն նույն այդ բանի մեջ, հա, ստանդարտի մեջ, ու դրա համար մեր մտավորականներին, ճիշտ մտավորականները, ճիշտ են քաղաքական գործիչները, մերժված են և ամեն մեկի վրա այնքան հարցակում են անում, որպեսզի վարկաբեկեն, ժողովրդել դա ինչ է, տելևիզոր նայող, հա, 5 հոգի նույն բանը ասեն, ինքն էլ է սկսում նույնը ասել, հասկանում եք, ու սենց փչացնում են ամբողջ դաշտը, սա մաքրելու համար լուստրացիա գնում է,
Սես լուստրացիա, որ օրենքով որոշես անես, չես կարող ես, պարզ էր ում է լուստրացիա է երկրում, բայց ում համար, հասկացողի համար։ Շնորհակալ եմ զրույցի համար, պարոն Պետրոսյան։ Ես էլ։ Իսկ ես իջեցնեմ, որ Երևանի ժամանակով զրուցաշարներ Factor TV-ի եթերում կհանդիպենք։